Շուտով Շանթ հեռուստաընկերությամբ մեկնարկում է սցենարիստ Անի Մաղաքյանի նոր հեռուստասերիալը, որը գալիս է փոխարինելու իրար դեմ նախագծին։ Այս սերիալը մոտենում է իր դրամաբանական ավարտին և հեռուստադիտողը վերջին սերիան կարող է դիտել հոկտեմբերի 27-ին։ Նշենք, որ նոր սերիալում գլխավոր հերոսուհու կերպարում կրկին կտեսնենք Մերի Քոչարյանին։ Նախագծին ներգրավված է նաև Հրանտ Հովսեփյանը, Բորիս Մելքոնյանը, Լով Խորշուդյանը և այլք։ Հավանաբար շատերիտ է հետաքրքիր, թե ինչ է նոր սերիալի անունը։ Մեծ սիրով հայտնում ենք, որ այն կոչվում է «Կախվածություն»։ Երեք մեկնարկել են այս սերիալի նկարահանման աշխատանքները, իսկ նկարահանման հրապարակում կոտրել են ավանդական ափսեն։ Անի Մաղաքյանն էլ տեսանյութ է հրապարակել իր էջում, խոսելով սերիալի բովանդակության մասին։ Մեր նոր սերիալը շատ բարդ պատմություն է, բարդ կերպարներով և բարդ ասելիքով, բայց մենք այդ պատասխանատվությունը մեզ վրա ենք վերցրել, պատրաստ ենք նաև բարդ արձագանքների, այստեղ կարևորը այն ասելիքն է, որը պատրաստվում ենք փոխանցել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հեռուստադիտողին, որ մեծ սիրով և ոգևորությամբ սպասում է մեր նոր նախագծի մեկնարկին, նշում է սցենարիստը։ Իդեպ, հիշեցնենք, որ Անի Մաղաքյանը բազմաթիվ վարկանիշային, որակյալ և ստացված նախագծերի հեղինակ է։ Այդ թվում չենք կարող չնշել Ապրերինց հետ, Հոթել Գրանդ, Հատուկ դասարան, Կհանդիպենք անտառի տնակում։ Կարևորն այն է, որ նրա սցենարները մեկը մյուսին նման չեն և չեն կրկնվում, չեն ձանձրացնում։ Հարգելի հետևորդներ, արդյոք դիտում եք իրար դեմ սերիալը, ինչ ավարտ եք սպասում և սպասում եք նոր Կախվածություն սերիալի մեկնարկին։ Գրեք մեկնաբանություն։Thank you.